Հրապարակը գրում են ԽՊԱ-ական պատգամավորներն արդեն քանի օր է հաստատում են Փաշինյանի ուսապար կլինելու իրենց բնորոշված ճշմարտությունը։ Օրենսդիր մարմինը, որը կոչված է կառավարության գործունեության նկատմամբ վերահսկողություն սահմանել, արդեն երկու շաբաթ է բյուջեի կատարողականի հարցերը թողած, սրբազան պայքարն է բզկտում, երեք հասել էին առաքելական եկեղեցուն պատկանող շողակատ հեռուստաընկերությանը ու ԽՊԱ-ական երեք պատգամավորներ պասերով խաղարկելով արդեն Արսեն Թորոսյանի բարձրացրած առաջարկն էին նարկում շողակաթը փակելու վերաբերյալ։ Ժողովուրդը գրում է քաղաքական դաշտում յուրաքանչյուր ակտիվության ժամանակ Փաշինյանը շրջանառում է թեզեր, թե այս կամ այն առաջնորդը ուղիղ կամ անուղակի ղեկավարվում է նախկինների կողմից ու հետևաբար հարց է առաջանում. Ինչու են ներկա դերակատարները վախենում նախկիններից։ Պարզ ասած, ցանկացած փոփոխության դեպքում խոսքը իշխանափոխության մասին է, այն իր հետ բերելու է ծանր հետևանքներ հայրենիք հանձնող գործող իշխանության համար, սակայն հատկապես նախկինների վերադարձի դեպքում անխուսափելի է լինելու առավել դաժան պատիժը այդ գործողությունների համար, որոնք իրենց գործունեության 6 տարիների ընթացքում հայկական երկրորդ հանրապետությունը հանձնեցին, թշնամուն տվեցին մոտ 5000 զոհ և շարունակում են ամենակոռումպացված ձևով իշխանավարել բոլոր տեսակի արժեքները ոչնչացնելով, ահա թե ինչու են գործող իշխանությունները վախենում հատկապես նախկիններից, գրում է ժողովուրդը։ Հրապարակում էլ կարդում ենք Տավուշը հանուն հայրենիքի շարժման վախճանը գուժող իշխանությունը երեկ իր ունեցած ողջ ռեսուրսով լծվել էր Վարդենիսյան այցն ու հանրահավաքը հարամելու գործին գեղարքունիքի մարզպետ Կարեն Սարգսյանը խստի վարքելել էր մարզպետարանի ենթակայության տակ գտնվող հիմնարկների այցը հանրահավաքին։ Վարդենիսի համայնքապետ ծպտյալ ԽՊԱ-ական Ահարոն Խաչատրյանն էլ ենթակաների միջոցով հանրահավաքի ժամեր առաջ տեղի արցախցիների հետ հրատապ հանդիպում էր նախաձեռնել հանրահավաքից կես ժամ առաջ 17:30 Սունին նրանց հրավիրել էին մշակույթի տուն իբր թե սոցիալական հարցեր քննարկելու։ Թերթ զանգահարած արցախցին, որ խնդրել էր իր անունը չհրապարակել, համոզված է, որ միտումնավոր են այդ օրը այդ ժամին հանդիպում նշանակել։ Հրապարակը գրում է ԿՊ-ում ակտիվ քննարկումներ են հայ առաքելական եկեղեցուն հարկային դաշտ բերելու վերաբերյալ ԿՊ պատգամավորների գերակշիռ մասը համաձայն չէ Փաշինյանի առաջարկած մոդելին, եկեղեցուն պետք է հարկել, հետո այդ գումարները հետ վերադարձնել ապահովելով միայն թափանցիկություն։ Փաշինյանն այդնուամենայնիվ բարձրաձայնել էր խորհրդարան կառավարություն վերջին հարցի պատասխանի ժամանակ, իշխող ֆրակցիայում տեսակետ է հնչել, որ եկեղեցուն պետք է շահութաարկով հարկել, ասենք մոմի վաճառքից կամ ծեսերից ստացած հասույթից։ Թե հիշեցնում է, եկեղեցին այսօր էլ հարկվում է կրոնական կազմակերպության ու խոշոր հարկատուների շարքում է և վճարում է եկամտահարկ։ Փաստել գրում է չնայած հանգամանքին, որ Նիկոլ Փաշինյանն ու նրա թիմակիցները փորձում են ամենքերպ ցույց տալ, թե իրենց չի անհանգստացնում սրբազան պայքարը, իրականում արկավիճակը լարված է, որքան էլ Փաշինյանը փորձում է թիմակիցներին հանգստացնել, լուրջ վախեր ունի ոչ միայն ԽՊԱ-ական պատգամավորներն ու պաշտոնյաներն են անհանգստացած, այլև Փաշինյանը, որը կարգադրել է ոստիկանությանը մաքսիմումի հասնել անվտանգության ապահովումը, ոստիկանական համակարգում անընդհատ նորանոր գործիքների մասին են խոսում, որպես Սի հանկարծ Նիկոլ Փաշինյան անհանգստանալու առիթ չունենա։ Հրապարակ թերթն էլ գրում է Փաշինյանի ու կնոջ Աննա Հակոբյանի հրապարակային ակտիվությունը անգամ ԽՊԱ-ականներից շատերին է նյարդայնացնում, հատկապես կնոջ, որը ներքաղաքական լարվածությանը զուգահեռաճում է։ Նրա հայտնվելը Երևանյան փողոցներում լանջաբաց հագուստով, սելֆին, որը բուրըն արձագանքի է արժանացել ոչ միայն իշխանությունների, այլև ԽՊԱ-ականների դժգոհությունն է հարուցել, աղբյուրը պատմել է, որ պատգամավորների շրջանում քննարկում են Աննա Հակոբյանի Երևանյան զբոսանքի վարքը, տեսքը Աննան համհանում է, կարծում են։ Թերթի աղբյուրը պրտնջացել է, թե իրենց ասում են հանրային վայրեր շատ դուրս մի եկեք, զուսպ եղեք, մի բորբոքեք մարդկանց, իսկ իրենք նույնն են անում, թերթը նկատում է, որ Երևանի փողոցներում նրանց Երևանը հավանաբար մի նպատակ ունի ցույց տալ ու հանրությանը ներշնչել, թե իրենք դեռ վայելում են լայն զանգվածների սերը և չեն պատրաստվում հրաժարական տալ։